Քննարկում ենք հարց համար 31 աշխատանքային օրեր տեղափոխ փոխելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծ զեկուցող փոխվարչապետ Տիգրան Ավինյան։ Խնդրեմ, պարոն Ավինյան։ Պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ինչպես տեղյակ եք, ֆրանկոֆոնիայի 17-րդ գագաթաժողովի նվիրված միջոցառումները արդեն իսկ սկսվել են։ Երեկ տեղի ունեցել ֆրանկոֆոնիայի ավանի բացումը Ազատության հրապարակում, այսօր գործարար ֆորումի բացումն է արդեն տեղի ունեցել Թումո կենտրոնում, բայց բուն հիմնական միջոցառումները տեղի են ունենալու ամսի հոկտեմբերի 11-ին և 12-ին, և հետևապես կառավարությանը առաջարկում է 2018 թվականի հոկտեմբերի 11-ի և 12-ի աշխատանքային օրերը տեղափոխել համապատասխանաբար 2018 թվականի հոկտեմբերի 20-ը և 27-ը շաբաթ օրեր, և առհասարակ հիմնավորումները արդեն իսկ նախկինում բերված են, բայց կուզենայի նշել, որ սա կբեռնաթափի քաղաքը և թույլ կտա պատվիրակություններին և երկրի ղեկավարներին անխափան այս բոլոր միջոցառումներին մասնակցությունը ապահովել։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Հարությունյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Պարոն Ավինյան, իսկ դիտարկվել է հոկտեմբերի 27-ի և նոյեմբերի 3-ը աշխատանքային օրեր հայտարելու հարցը, որովհետև ամսի 20-ը մենք ունենք մեծ քաղաքներում թիմ ընտրություններ ամսի 21-ին, ինչպես նաև ամսի 21-ը Երևանի Երևան տոնակատարության օրն է, արդյոք ավելի նպատակահարմար չէր հոկտեմբերի 27-ը և նոյեմբերի 3-ը հայտարել աշխատանք 21-ին? Դե հոկտեմբերի 21-ն է, ճիշտ է թիմ ընտրությունները։ Այո, բայց բոլոր հանձնաժողովները ամսի 20-ին նիստեր են անցկացնում, իսկ մենք ընտրություններ ունենք մեծ քաղաքներում։ Ես համաձայն եմ, որ կարելի է 20-21-ը թողնել, և հոկտեմբերի 27-ը ինչ օր անկնում։ Շաբաթ, խնդիր չի, չէ՞ կարծում եմ հոկտեմբերի 27-ը աշխատանքային։ Այսինքն ընդհանրապես առաջարկում է փաստացի հոկտեմբերի 20-ը տեղափոխել նոյեմբերի 3-ը, նոյեմբերի 3-ը, շաբաթ օր։ Այո, հանգարող ոչ մի հանգամանք չկա, հոկտեմբերի 27-ի հետ կապված ինքը միշտ աշխատանքային օր է, չէ՞ եղել։ Կարծում եմ ընդունելի առաջարկ է, բայց ես կարծում եմ, որ մենք նաև ճիշտ կլինի, որ առիթ օգտագործենք և մեր հանրությանը տեղեկացնենք, թե ինչ սահմանափակումներ են լինելու Երևանում հոկտեմբերի 11-ին և 12-ին։ Պարոն Օսիպյան, կարող եք տեղեկություններ տալ, թե քաղաքի որ հատվածներ և մայրաքաղաքի որ հատվածներն են փակ լինելու երթևեկության համար։ Ես ինչքան հասկացա, հաշվի առնելով միջոցառման աննախադեպ մասշտաբները մեր երկրի պատմության համար, այնուամենայնիվ որոշում ենք կայացրել, որ մի շարք կենտրոնական փողոցներ, եթե ոչ ամբողջ կենտրոնը, երթևեկության համար ամբողջությամբ փակ է լինելու։ Համեցեք։ Շնորհակալություն, մեծարգով պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, Ֆրանկոֆոնիայի 17-րդ գագաթնաժողովի շրջանակներում Հանրապետության հրապարակում կայանելի գալա համերգի ընթացքում երթևեկության անվտանգությունը ապավելու նպատակով հոկտեմբերի 10-ին ժամը 22:00-ից արգելվելու է տրանսպորտային միջոցների կայանումը Հանրապետության և Շահումյան հրապարակներում, Վազգեն Սարգսյան փողոցներում, Աբովյան փողոցում, Աբովյան Թումանյան փողոցների խաչմերուկից դեպի Հանրապետության հրապարակ, Նալբադյան փողոցում Սախարի հրապարակից դեպի Հանրապետության հրապարակ, Տիգրան Մեծի փողոցայում, Տիգրան Մեծի փողոցը Հանրապետության փողոցից Խաչմերուկից դեպի Հանրապետության հրապարակ, Ամիրյան փողոցում, Ամիրյան փողոց Մաշտոցի փողոցը Խաչմերուկից դեպի Հանրապետության հրապարակ, Ֆրանկոֆոնիայի 10-րդ գագաթնաժողովի հյուրերին սպասարկող տրանսպորտային միջոցների երթևեկության անվտանգություն ապավելու նպատակով հոկտեմբերի 11-ին ժամը 8:30-ից մինչև ժամը 10:30-ին արգելվելու է երթևեկությունը Աճարյան փողոցից դեպի կենտրոն, Մյասնիկյան Հերացու Կորյունի փողոցներով, Ազատության փողոցայով Ազատության փողոցա Բաբայան փողոցից Խաչմերուկից, Բաբայան փողոց Խաչմերուկից, Սարալանջի Տերյան Կորյունի փողոցներում,
Ամբողջությամբ երթևեկությունը փակ է լինելու Մաշտոցի փողոտան, Աթենկի փողոցի եւ Ցիցերակաբերդի խճողին։ Հոկտեմբերի 11-ին ժամը 5-ից միջև միջոցառման ավարտը արգելու էր երթևեկությունը Վազգեն Սարգսյան փողոցներում, իսկ ժամը 8:30-ից փակ է լինելու Աբովյան փողոցը, Աբովյան Թումանյան փողոցների խաչմերուկից դեպի Հանրապետության հրապարակ, Ամիրյան փողոցը, Ամիրյան Մաշտոց խաչմերուկից դեպի Հանրապետության հրապարակ, Իտալիայի Բերութի եւ Զաքիան փողոցները, Խորենացի փողոցը, Ագաթա Գեղոսի խաչմերուկից դեպի Մաշտոցի փողոտա, Խորենացի փողոտայի, Խորենացի փողոց խաչմերուկ, Տիգրան Մեծի փողոտան, Տիգրան Մեծի խաչ, Խանջյան խաչմերուկից դեպի Հանրապետության հրապարակ, Հանրապետության փողոցը, Հանրապետության Վարդանանց խաչմերուկից դեպի Տիգրան Մեծի փողոտան, Նալբադյան փողոցը, Սախրվի հրապարակից դեպի Հանրապետության հրապարակ, Արամի փողոցը, Արամի Խանջյան խաչմերուկից դեպի Նալբադյան փողոցը։ Այս ամենը, պարոն վարչապետ, այս բոլորը, ինչ որ ես թվարկեցի, մենք օրեր առաջ, ամսի 8-ից բոլոր հեռուստաընկերություններին տրամադրել ենք եւ թե ոստիկանության կայքում, թե տարբեր լրատվամիջոցներին տրամադրել ենք այս տեղեկատվությունը, որպեսզի մեր քաղաքացիներ տեղեկացված լինեն։ Պարոն Սիպյան, եթե ավելի կարճ ձևակերպենք, վաղը առավոտվա 8:30-ից Երևան քաղաքի կենտրոնը ամբողջությամբ փակ է լինելու, եւ ես ուզում եմ մեր սիրելի հայրենակիցներին ներողություն խնդրելով պատճառված անհարմարությունների համար խնդրել, որ վաղը ըստ հնարավորության ամեն դեպս հնարավորինս քիչ ավտոմեքենայով երթևեկեն, եւ ինչքան հասկանում եմ մետրոպոլիտենը լիարժեք աշխատելու է, եւ խնդրանքս այն է, որ մետրոպոլիտենից օգտվեն, եւ երևի այս կապակցությամբ պետք է ակնկալել, որ մետրոպոլիտենը իր շարժակազմերի քանակը կմեծացնի, որպեսզի հնարավոր լինի սպասարկել ամբողջ մարդկային հոսքը։ Պարոն Արշակյան, ես կարծում եմ, որ արժի այս կապակցությամբ հանձնարարական տալ կոնկրետ, եւ նաեւ մեր հայրենակիցները կարող են մասնակցել վաղը ժամը 19:00-ին Երևանի Հանրապետության հրապարակում մեկնարկելիք համերգին։ Խնդրեմ, պարոն Օսիպյան, այս մասով պարոն վարչապետ, խնդրեմ մեր համակարգացին եւ առասարակ հյուրերին եւ բոլորին, ովքեր ցանկություն ունեն մասնակցելու Հանրապետության հրապարակում քանել գալ համերգին, մի փոքր շուտ ժամանեն, ոչ թե հենց 19:00-ին, այլ 2-3 ժամ շուտ, քանի որ անցակետերը սահմանված լինելու, այնտեղ զննում են անվտանգությունից ելնելով բոլորին։ Պարոն Սիպյան, իսկ մարդիկ ինչպես պետք է հասնեն Հանրապետության հրապարակին, ինչ են խորտալիս, մետրոյով, հա՞։ Կարող են մետրոյով, կարող են այն հատվածների միջև, որտեղ փակ է, մեքենաները մոտենան ոտքով առաջանան։ Բայց ավելի ճիշտ կլինի, ինձ թվում է, սեփական ավտոմեքենաներով խուսափեն, որովհետև ավելորդ խցանում են առաջացնելու եւ նաեւ ուրիշների համար են ճանապարհ փակելու, և կարելի է առիթից օգտվել և քայլեր։ Իմիջալոս պարոն Ցոլակյան, տեղեկություն ունենք վաղ ինչ եղանակ է սպասվում Երևանում։ Հա, նմանատիպ պարոն վարչապետ միջոցառում ունեցել ենք, կարծում եմ ամեն ինչ նորմալ կլինի, և մեր հայրենակիցները նախորդ տարիներին մասնակցել են նմանատիպ միջոցառումների, որոնք կայացել են։ Չի եղել, պարոն Օսիպյան, ո՞նց են մասնակցել։ Հա, հրապարակի համերգը նկատի ունի։ Հռոմի պապի այցի կապակցությամբ։ Դե մենք այդքան հարահավաք ենք արել, այդ Հանրապետության հրապարակում է, այդքան բան չի, անծանոթ իրավիճակ չի մեր քաղաքացիներին։ Պարոն Ցոլակյան, եղանակի մասին չի կարող։ Ուրեմն վաղը, այսօր ցերեկը եւ վաղը, հատկապես երեկոյան ժամերին հնարավոր է թույլ անձրև, ուրեմն 12-ից 15-ին սպասվում է առանձնեղումների եղանակ։ 12-ից մինչև 15-ը, մինչև 15-ը, ուրեմն վաղը 20-ից 22 աստիճան ցերեկը ջերմաստիճանը, Երևանում երեկոյան ժամերին 17-19-ը, նորմալ երեկոյան ժամերին, երեկոյան գիշերն արդեն մինչ հիշում է 12-ից 14 աստիճան։ Շատ լավ, այսինքն շատ մեծ խոչընդոտներ չեն լինի։ Պարոն Ավինյան, ճիշտ եմ հասկանում, որ աննախադեպ եւ շատ լավ համերգ է կազմակերպված, որը ի դեպ որին նախատեսվում էր նաեւ ի սկզբանե Շարլ Ազնավուրի մասնակցությունը, բայց հիմա ցավոք
բայց նվիրված է լինելու նաև Շառլ Ազնավուրի հիշատակին։ Այո, պարոն վարչապետ, այն հատվածը, որը որ նախատեսվում էր հենց Շառլ Ազնավուրի մասնակցությունը ապահովել, հենց այդ հատվածը նվիրված է լինելու Ազնավուրի հիշատակին, և կարծում եմ շատ հետաքրքիր համերգ է մեզ սպասվում։ Հարգելի գործընկերներ, ըստ էության, այո, բազմիցս արձանագրվել է, որ սա մեր երկրի երրորդ հանրապետության պատմության համար աննախադեպ մասշտաբային իրադարձություն է և առանձնահատուկ կարևորություն ունի, որ մենք բարձր մակարդակով անցկացնենք այս միջոցառումը, և ես ուզում եմ նաև դիմել մեր հայրենակիցներին, հազարավոր հյուրեր են լինելու Երևանում, Հայաստանում, աշխարի բոլոր կողմերից, և ես ուզում եմ, չնայած համոզված եմ, որ այդպես էլ կլինի, բայց ևս մեկ անգամ ուզում եմ ընդգծել կարևորությունը, որ մենք հնարավորինս լավ ընդունենք հյուրերին և նրանց աջակցություն ցուցաբերենք այն իրավիճակներում, երբ նրանք որևէ աջակցության կարիք կունենան։ Պարոն Օսիպյան և պարոն Հարությունյան, հասկանալի է, որ քաղաքում պետք է անվտանգության մակարդակը չափազանց բարձր լինի, ոչ միայն Երևանի կենտրոնում, այլև ընդհանրապես ողջ մայրաքաղաքում, և ես հույս ունեմ, որ բոլոր անհրաժեշտ միջոցները, այսինքն նաև համոզված եմ, որ բոլոր անհրաժեշտ միջոցները ձեռնարկված են։ Այսպիսով, պարոն Ավինյան, կարող ենք արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունը լիարժեք պատրաստ է ընդունելու Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության 17-րդ գագաթաժողովը։ Միանշանակ, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, խոսքը աշխատանքային օրերը տեղափոխելու որոշման մասին է։